Arno Babajanian, Pari Hravesk, Menakatash Martin Nikolosyan. Thank you.
Ալեքսանդր Ալեքսանդրյան, հարսնացուն Սյունիքից, կատարում է մենապարուհի Սրպուհի Բաբայանը, քյամանչայի մենանվակը կկատարի Վլադիմիր Գրիգորյանը։ Հայկական ժողովրդական հինավուրց պաշ ուզումդարա մենապարուհի Լուիզա Խաչատրյան, դուդուկի մենանվակը կատարում է հանրապետության վաստակավոր արտիստ Վլադիմիր Հարությունյանը։ Thank you.
Երազը, մենակատարներ, Աիդա Ղարիբջանյան, Սերժ Պոտոյան և Մարտին Նիկողոսյան։ Thank you.
Aleksandr Aleksandrian, Sevani, Katarumen Menaparuhinesh, Sırpui Babayana, Karine Vartanyana, Knarik Sarkisyana yev Eleonora Chichiana. Հայկական ժողովրդական հանրածանոթ բար Շալախո, մենապարուհի Լուիզա Խաչատրյան։
Александр Спендиарян, Энзели. Ժողովրդական մեղեդի «Որսկան ախպեր» կատարում է Հանրապետության վաստակավոր արտիստ Վլադիմիր Հարությունյանը, նվագակցում է Հայկ Ստեփանյանը։ Oh.
Daniel Hazarian, Ororoțain. Բարեկամության պաշ, մենապարերը կատարում են, ադրբեջանական պաշ, Աիդա Ղարիբջանյան, վրացական պաշ, Լուիզա Խաչատրյան և Սերժ Պոդոյան, սրերով պաշ, Աննա Կարապետյան։